բյուջեն նախագծելիս 2020 թվականի այն կարգավորումների համապատասխանանախատեսվել բյուջետավորումը, ինչ որ այդ ժամանակ գործում էր, հետևաբար հիմա խոսքը վերաբերում է լրացուցիչ հատկացմանը, և մենք պիտի հաշվի առնենք, որ սա նոր պարտավորություն է գեներացնում, այլ ինչ որ ասում եմ, բնականաբար քիչ առաջ քննարկված նպատակին և ավանդակությանը անուղակի է վերաբերում, ուղակի պետք է նաև հաշվի առնել, որ մենք ունենք ընդունած ռազմավարություններ, որոնք ենթադրվում է, որ մենք պետք է կյանքի կոչենք սկսած այս տարվանից։ Այո, մենք ամեն ինչ բոլոր ոլորտներում, մենք մեր ինչքան էլ մենք աշխատում ենք, որ պլանավորված աշխատանքի բանի դուրս գանք, նշաձողի դուրս գանք, բայց մենք ուրախ ենք, որ միշտ պատրաստ ենք և անում ենք ավելին, քան պլանավորվում է, այնպես որ այդ ռազմավարությամբ էլ պետք է գնանք, և նաև բյուջեի եկամուտները հույս ունենք, որ այս տարի էլ ավելին կլինի, քան պլանավորված է, և տնտեսության աճը ավելին կլինի, քան կանխատեսվում է, և այդպես շարունակ։ Ում ձայն տամ սկզբից Բադասյանին, թե լավ պարոն Անանյան, դուք ասեք տենանք ինչ արնում հետո։ Իմ ասելիքը պարոն Ջանջուղազյանի տրամաբանական շարունակություն նաստերության, քանի որ նախագծում նշված չէր աղբյուրը, մենք ենթադրել էինք այդպես համենայն դեպս, որ ներքին ռեսուրսների վերաբաշման միջոցով է դա լինելու, եթե ես այդպես եմ համենայն դեպս հասկացել, եթե դա այդպես չի, աղբյուրը մեկն է, կամ պահուստային ֆոնդը, կամ եկամուտների ավելացման ճանապարհով, բայց տարին սկսել միանգամից եկամուտների ավելացման առանց որևէ կանխատեսումների, մի քիչ կարծում եմ, բայց ես համաձայն եմ, այն սկզբունքով, որ պայմանավորվել ենք, ինչի՞ նույն սկզբունքը այս դեպքում չի պահվել, որովհետև նախարարության արտադրության գնահատելա, որ առայժմ այդ հնարավորությունները չունի վերաբաշխում կատարելու, թեպետ ակնհայտ է, որ այս գումարի կարիքը հենց հիմա չի առաջանալու, այս 20 տարվա ընթացքում, պարոն ջան Ջուղազյան, պայմանավորվել ենք և փոխվարչապետերին էլ տրվել է հանձնարարական, որ հիմա այս փուլում պետական բյուջեն ինչա տարվա համար նախատեսված գումարն է, չէ, մենք պայմանավորվել ենք սկզբում, եթե շատ պատկերավոր ասենք, այդ ոլորտում արկա գումարների մեջ վերաբաշխում ենք անում հիմիկվանից խնդիր լուծելու համար, որ պահին մենք կգանք կտեսնենք, որ ծախսերը նենց են կատարվել, որ լրացուցիչ հատկացում անելու կարիք կա, այդ լրացուցիչ հատկացումը կանենք, այդ սկզբունքը բոլոր դեպքերում պետք է պահվի ներառյալ այս դեպքում, համեցեք Պանովիչ։ Պարոն վարչապետ, այդ հանձնարարականը մոտ 2 շաբաթ առաջ շրջաբերականով ուղարկվել է բոլոր մամիներին։ Թե ուղարկվել է այդ, այդ էլ նոր կուլտուրա է, հանձնարարականը շրջաբերականով ուղարկում ենք, բայց կյանքը իր համար հին ձևով պատտվում է։